Արցախյան շարժման 35-ամյակին վերածննդի հրապարակում միասնության պարեմ։ Վերածննդի միասնականության ու համախմբման օրը Արցախի նախագահը պետնախարարի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ եղել է Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիրում։ Արցախի խորհրդարանի արտահարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը վստահ է, ավելի քան 2 ամիս շրջափակման մեջ ապրող արցախցիները, ինչպես 88-ին այսօր էլ ապացուցում են, հայկական է Արցախը։ Ես վստահ եմ, որ այն նպատակները, որ դեռևս 35 տարի առաջ դրվեցին, այն գաղափարները, որոնք դրվեցին, դրանք չեն մեռել, չեն կորել։ Արցախցի պատգամավորները այսօր արտահերթ նիստ են հրավիրել։ Խորհրդարանում 1 րոպե լռությամբ հարգել են արցախյան պատերազմներին զոհվածների հիշատակը։ Շնորհակալություն։ Պատգամավորները համոզված են, փետրվարյան զարթոնքը նորից կդառնա համազգային իղձերի իրականացման ճանապարհին։ Ադրբեջանի սանձազերծած 3 պատերազմները վերահաստատեցին ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության Արցախն առանց հայերի նենգ մտադրությունները։ Արցախի ազգային ժողովը շարժման 35-ամյակին հայտարարություն է ընդունել։ Հայկական երկրորդ հանրապետության խորհրդարանը կոչով դիմել է միջազգային կառույցներին, ՄԱԿ-ին, Մինսկի խմբի համանախագահող երկրներին, հայտարարություններից ու հորդորներից բացի գործնական քայլերով կանխել Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը։ Արտահայտելով Արցախի ժողովրդի կամքն ու ցանկությունները, բայց նախ հայտարարությամբ խորհրդարանականները համախմբման կոչ են արել հայրենակիցներին։ Հայ ժողովրդի արժանապատվությունը եւ լինելությունը պաշտպանելու նպատակով համախմբել հայության ներուժը եւ համապատասխան քայլեր ձեռնարկել սանձելու Ադրբեջանի ցավալապաշտական ու ագրեսիվ գործողությունները։ Վերածննդի տոնին Արցախում 7 երեխա մանկական հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում պայքարում է ապրելու համար։ Ծայրահեղձանր վիճակում 6 հիվանդ հանրապետական հիվանդանոցում է։ Արցախում գազ չկա, հոֆարային անջատումներ են։ Գայանե Մովսեսյան, Հայլուր։